Ինչու՞։ Այդ հարցին կպատասխանեմ։ Դեռ լինելու չի։ Ես ուրեմն հարցրեցի։ Ձեզ առաջարկել է պարոն Մանուկյանը, Բայց ո՞րն է դե մենք իրանք խնդիրը։ պետք է դուրս գան։ Խնդիրը կասեք ո՞րն է։ Իրանք իրավունք չունեն, պարոն Սարգսյան։ Դուք դեմ եք, պարոն Սարգսյան։ Ես դեմ չեմ։ Մենք էլ դեմ չենք։ Նիստը վարողը պետք է ասի։ Նիստը Իհարկե, նիստ է գնում։ Պահանջ եք Դրա համար նիստը սկսելուց առաջ Դուք պահանջ եք ներկայացնում, խնդրում եմ ձեր պահանջի օրինական հիմքերը Իրանք ներկայացնել։ իրավունք ունեն, պարոն Սարգսյան, հայտը տվողի մոտ միայն լինեն։ Մենք հայտը տվողի Ինչ օրենքով է դա սահմանվում։ Չէ, չէ, մի րոպե, պարոն Սարգսյան, թողեք ասեմ։ Ռեժիմ։ Այո, հիմա Աշխատակազմի ղեկավարը մնացած հարցերին կպատասխանի։ Քանի որ նիստը սկսվել է, իրենք ներկա են եղել եւ չեն խանգարել, ես որոշում եմ կայացնում ավարտենք, ավարտից հետո ուշադիր եղեք, եթե լրագրողները իրավունք չունեն հասնել նիստերի դահլիճ, մի թողեք որպեսզի հասնեն։ Շնորհակալություն։ Շատ մի բան էլ ասեմ, աշխատակազմի Պատգամավորը հետևը վիճելի է։ Աշխատակազմի ղեկավարը ղեկավարի ցուցումն է, որ իրանք դատարանում հանդիպենք իր հետ։ Պետք է շենքում չլինի, ճիշտ է։ Ոչ, տվյալ վայրում։ Փոխանցեք աշխատակազմի ղեկավարին, որ մենք իր հետ հանդիպենք դատարանում։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Մի վայրկյան, եկեք, եկեք մի խանգարեք։ Շնորհակալ եմ։ Մի վայրկյան, էլ կավարտենք, իրենք դուրս կգան։ Եվ Շատ։